Հունվարի 14-ին ժամը 20:09-ին ներքին գործերի նախարարության ոստիկանության Կոտայքի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն զանգած քաղաքացին հայտնել էր, որ Աբովյան քաղաքի Երևանյան փողոցում վթար է եղել եւ վարորդներից մեկը ատրճանակից կրակել է։ Դեպքի վայրը օպերատիվ խումբ է մեկնել։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ ժամը 20-ի սահմաններում Աբովյան քաղաքի Երևանյան փողոցում իրար են բախվել Opel եւ Chrysler մակնիշի ավտոմեքենաներ, ինչի հետևանքով վարորդների միջև վիճաբանություն ություն է սկսվել, որի ընթացքում էլ Chrysler-ի վարորդը ձեռքով խփել է Opel-ի վարորդին, ապա ատրճանակից օդ է կրակել։ Opel-ի 33-ամյա եւ Chrysler-ի 37-ամյա վարորդները ձերբակալվել եւ տեղափոխվել են ոստիկանության Կոտայքի բաժին։ Դեպքի արդիվ Աբովյանի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ոստիկանության Կոտայքի բաժնի քրեական հետախույզների բացատրական աշխատանքի շնորհիվ ժամը 22:10-ին բաժինն է ներկայացել Կամարիս գյուղի 29-ամյա մի բնակիչ եւ ներկայացրել ատրճանակ, որի պայեստատուփում կար 9 մմ տրամաչափի 1 փամփուշտ եւ նույն տրամաչափի 1 փամփուշտ էլ փամփշտանոցում։ Նա հայտնել է, որ դրանք իրեն է տվել Chrysler-ի վարորդը։ Գերական վարույթի շրջանակում դատարանի որոշմամբ խուզարկվել է Կամարիսցի վարորդի Chrysler-ը։ Հայտնաբերվել է հանցագործյան գործի կատրճանակը, որի փամփշտանոցում եւ պայեստատուփում առկա էր մեկական փամփուշտ։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Աբովյանի քնչական բաժին, գերական վարույթը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։